Այս շատ դժգոհություններ դուք եք հավանաբար լսում եւ մեզ ներկայացած դիմումից եւ ուրեմն քննարկումների ժամանակ հնչեցվում է, որ մեզանում գործնականում կուտակային վճարները նաեւ արգվում են։ Այսինքն վճարվում է եկամտահարկ, նորից ժամանական աշխատավարձից վճարվում է կուտակային վճար։ Եթե մենք փորձում ենք ուսումնասիրել դրա իրավական հիմքերը, մենք առնչվում ենք եկամտային արկի մասին օրենքին, օրենքի 6-րդ հոդվածին, որտեղ նախատեսված է 3-րդ եւ 5-րդ կետերով առաջին մասը, որ որպեսի եկամտահարկը հաշվարկվի, նվազեցող եկամուտները հանվում են, հետո հաշվարկվում է եկամտահարկը։ Նվազեցող եկամուտների մեջ նախատեսված է կամավոր կուտակային կենսաթոշակային սխեմայի շրջանակներում արգ վճարողի կողմից կատարված վճարը հանվում է։ 5-րդ կետով նախատեսված է պետության կողմից հարկ վճարողի համար կատարված կուտակային վճարները պարտադիրի սխեմայով նույնպես հանվում են։ Ինչ տրամաբանությամբ է, որ անձի կողմից կատարված վճարները չի հանվում։ Եվ ստացվում է անուղակյորեն, որ մենք փաստորեն նաև այդ կուտակային վճարը հարկում ենք, երբ հաշվարկում ենք ամանական աշխատավարձից։ Միջազգային պրակտիկան, երբ ուսումնասիրում ենք, գրեթե ես չեմ հանդիպել մի երկիր, որտեղ կուտակային վճարները հարկվեն, այլ դրանք նվազեցվող եկամուտների թվին են դասվում և նոր միայն եկամտահարկը հաշվարկվում է։ Ինչու մենք այդ ճանապարհով չենք գնացել և այստեղ ինչու նվազեցվող եկամուտների մեջ չենք նշել կամ առանձնացրել պարտադիր կուտակային վճարները, պատճառը որն է։ Մենք շարժվել ենք հետևյալ երկու սկզբունքով. Պարտադիր կուտակայինը վերջում ստանալուց հետո հարկման ենթակա առարկա չի, կամավոր կուտակայինը ինքը հարկման ենթակա է։ Եվ կամավոր կուտակայինին տալու որոշակի արտոնություններ, մենք փորձել ենք փոխհատուցել պետական բուջեի այն 5%-ի ներարկումը պարտադիր կուտակայինին, որպեսզի կարողանանք պահել հավասարությունը։ Սա եղել մեր մոտեցումը։ Այսինքն, մեկը հարկել, հետո առանց հարկի վճարել, մյուսը չհարկել, հետո հարկել նոր վճարել և պահել համամասնությունը, այսպես, պետական բուջեից դատասյաների հետ։